Եղեռնից Եղեռն։ Մեր պատմությունը նորից կրկնվեց։ Ազգս վերստին Մեծ Եղեռն ապրեց։ Հնից դեռ չարած իր վերքին դարման, բռնեց վերստին նա գաղթի ճամփան։ 110 տարի քնեց աշխարհը։ Ոչ ոք չընդունեց մեր ապրած ցավը։ Իսկ գազան թուրքը նոր թափ հավաքեց ու մեր մայր հողը իրենով արեց։ 5 տարի առաջ արեց կոտորած, բայց չհաջողվեց նրան գալ առաջ։ Իսկ այսօր կրկին մեծ ուժով փորձեց, չար ու նենգամիտ վարձկաններ վարձեց։ Այժմ աշխարհը քնած է կրկին։ Ոչ ոք չի ուզում մատը տալ մատին։ Մայրերը դարձան սևազգեստ, սգվոր։ Այսպես է կարգը։ Ուժեղի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր։ Դարեր շարունակ ապրում ենք եղեռն ու զրկվում հավերժ մեր տնեն, տեղեն։ Նոր բնակավայրին մինչև հարմարվում, ապրում ենք ցավը, նորից տարհանվում։ Ինչու է դժբախտ հայ ազգը այսքան։ Չենք ունենալու հանգիստ հանգրվան։ Աշխարհ, հիմա էլ լուռ ես մնալու։ Հիմա էլ եղեռն չես ճանաչելու։